Այդ երեքը նրանք կերան վերջին քշրանքները։ Իսկ աշխատյան արտնանալով նորից տամոքսը կըrcող քաղցկացին։ Անձրև էր մաղում։ Եվ արդեն տեղ տեղ ներծծվում էր անտարիխի ծածկույթից ներս։ Ծարավից նրանց بەرանները չորացել էին, բայց անձրևը նրանց վիճակը չթեթեվացրեց։ Ո՞նց եզութանաց չես կնգնել ու ի՛սպասելու, թե երբ կաթիլը կնկնի լեզվիտ վրա։ Միագ մխիթարությունը բոլորովին անսպասելի բոմբուրը ապարքևեց նրանց։ Նա հանկարծ արթնացավ։ Նստեց։ Մտածկոտ քորեց ծոծրակը։ Բոմբուրը ոչ մի կերպ չէր կարողանում հասկանալ, որտեղ է ինքը և ինչու է այդպես սոված։ Նա մոռացել էր ամեն ինչ, որտեղի էր ունեցել մայիսյան այն առավոտ հոբիտի տան խնջուկից հետո։ Ահա գինջան քեր պետք է եղան նրան, նրան համոզելու համար որ ամեն ինչ եղել է այնպես, ինչպես իրենք պատմում են։ Լսելով, որ ուտելու բան չկա, նա դառը լաց եղավ։ Ախար ինչը արտնացա։ Բացական չեց նա։ Ես այնպեսի հրաշալի երազներ եի տեսնում։ Երազումս դեսայի փրթափառում էին անտառը։ Ձրանոման մի անտառ էր։ Ծառերի վրա ջահեր էին վառվում։ Ճուղերից լապտերներ էին կախված։ Ետنين հուրհրում էին խարույկները անտառում քեֆեր ուրախություն որ ոչ սկիզբ ուներ ոչ վերջ անտարի արքան նստած էր տերևներից ཐագը գլխի բոլոր նուրախ երկերը ին երկու իսկ թե ի՞նչ խորտիկներ էին ուխմիճկներ ուղակի նկարագրել չեմ կարող ավելի լավ ասաց ստորինը քանի որ դու ուրիշ ոչնչի մասին խոսելու ոդտունակ չես բացի ուտելիքից ապա լավ կանես լրես Առանց այտելքեզանից միայն անախորժություններ են գալիս։ Եթե իմ աչք արթնանայի, men քեզ կթողնեին կանտարում։ Եվ թող այն ժամանակ տեսնեիր քո հիմար երազները։ Գարցում ես այսքան երկար պասպահելուց հետո #եսքարշտալը։ Նրանց ի՞նչ էր մնում անել։ Ավելի թին ձգեցին գոտիները դատարկ փորերի վրա։ Հաքերը գցեցին մեջքներին և կամած կամած араհետով շարժվեցին առաջ անտառից նույնիսկ քենթանի դուրս գալու հույս չունենալով։ Նրանք ամբողջ օրը ուժասպար քարշի եկան։ Եվ դեռ բոմբուրն էլ անընդհատ տնկտնքում դնք դնք էր ու գանկատվում։ Թե ոթքերը դողում են, եւ որ ինքը հիմա կպարկի ու կքանի։ Հանկարծ բալինը որ աչևի ցերգնու։ Բացականչեց։ Էն ինք է։ Ցարերի արանքից կրակ է Yerevan-ում։ Նրանք կանգնացին եւ սկսեցին աշադիր նայել։ Իսկապես։ Հերվում կարմիր կրակ արկայացեց։ Հետո նորից։ Էլի նորից։ Ճամփորդները շտապեցին առաջ։ Դույզնին չմտածելով, հանկարծ ու դրան գոբլիններ են կամ տրոլներ։ Շուտով նրանք գլխին կան, որ դա բազմաթիվ ճահերի եւ խարույկների լույս է։ Իմ երազները կատարվում են։ Փնչած յետևներից հազիվ հասնող բոմբուը նա ուզում էր վազել ու գიღ այնտեղ բայց մյուսները չէին մոռացել հրաշագործի եւ բեորնի նախազգուշացումները նրանք երկար վիճեցին եւ վերջապես որոշեցին երկու հետա խույզ ու արկել թող մոտ զողան կրակին եւ աշխատեն որևէ բամ པարզել բայց այստեղ նորից խան կարող հանգամանք ծագեց ոչ ոքի չէր հրաապուրում մոլորվելու եւ ընկերներին անդմիշտ գործնելու հեռանակար Верчապես սովը հ]])) հ]])) ոչ ժամատությանը։ Այլևս ան կարող լինելով լսել, թե ինչպես է բոմբուրը նկարագրում 안տարի խնջույկի համադամ խորտիկները։ Նրանք բոլորը միասին դուրս եկան արահետից եւ խորացան 안տարի մեջ։ Գորոժ ժամանակ շոշափելով ցարի ցառանցելուց, բների արանքում թափառելուց հետո նրանք վերջապես տեսան պայծառ լուսավորված, մաքրած ու հարթեցրած մի բացատ այնտեր լիքը ժողովուրդ էր ոչ ավել ոչ պակաս էլֆեր կանաչ աշագանակային շորեր հագած նրանք նստած էին կոճղերի վրա խարույկի շուրջը նրանց ետևում ցարերի վրա ջահեր էին կախված բայց ամենահետաքրիրն այն էր որ նրանք ուտում խմում եւ ուրախանում էին խորոված մսի բույրն այքան ձգող էր որ ճամփորդները առանց իրար հետ պայմանավորվելու

և երկար ժամանակ 1.5 գտնել չէին կարողանու Մտության մեջ խարխապելով, ցարերիին դեմ առնելով, բներից կարչելով, կոչխերին խփվելով ու սայթակելով, ամբողջ ցայնով հեյ-հեյ գොරալով եւ անտարակույս շատ-շատ կիլոմետր տարածությամբ շրջակա անտարի բոլոր բնակիչերին արտնացնելով նրանք վերջապես հաջողացրին իր արգելքի հաղախվել եւ ապփլփելով հաշվել 1.5 Այդ ընթացքում նրանք վերջնականապես ճշկրվեցին, թե որտեղ է արահետը, և անդառնալիորեն մոլորվեցին։ Ամենայն դեպքում ինչև առավոտ մնում էր միայն առանց տեղից շարժվելու ապրել և քնել։ Նրանք երկար չփարկեցին։ Բիլբոն նոր-նոր էր ննջու։ Երբ անկարծ դորին, որ ժամապահեր կանգնած, բարձր փսփսած։ Էլի կրակներ։ Ավելի շատ քան առաճ։ Նրանք նորից վերթռան ու նետվեցին այն կողմը, որտեղից բարձ լսում էին ձայներ ու ծիծաղ։ Բայց հենց մտեցին խալուիկներին, նույնը կրկնվեց։ Ինչև նախորդ անգամ։ Ստիպված նորից պարկեցին քնելու։ Բայց կրակների պատմությունը դրանով չվերջացավ։ Կեսգիշերին նրանց արթնացրեց ղիլին։ Այայ այնտեղ մի ամբողջ ճրդ է։ Խալուիկներ ճահեր, լսում եք, երքում են տաւի իղնաբագում նրանք երկարականջ դրեցին եւ ի վիճակի չլինելով գայթակղությանը դիմանալ նորից վեր կացան ու գնացին արտյունքն ավելի քան տխուր եղավ իսկ խնջույքը նախորդներից ավելի ճոխ էր ավելի շքեղ նրանց գլխավորում էր անտարի արքան որ նստած էր տերևներից ཐագը ոսկե մազ գլխին դրած ճիշտ-ճիշտ բոմբուրի երազի ཐակavorի պես Ելֆերտը սերը փոխանցում էին մեկը մյուսին։ Ոմանք տավիղ էին նבագում, մյուսները երկում էին։ Նրանց փայլուն մազերին ծաղիկներ էին հյուսած։ Օձիկների եւ գոտիների վրա շողշողում էին թանկարժեք քարեր։ Դեմքերն ու ցայները ուրախություն էին չառագում։ Երկերն այնքան զրنگուն ու սքանչելի էին, որ տորինը մտավ շրջանի կենտրոնը։ Երկողները խոսքի կեսին լռեցին։ Մերրելային լրություն տիրեց բոլոր կրակները հանգան խարույկների տեղում սև ծխի շուն էր բարձրացան մարի մոխրի փշին পাকিস্তազուկների աչքերը անտարը նորից լծվեց սրան զբող բուկականով բիլբոն վազվզում էր չորս կողմը եւ կանչում էր հականչում դորի նորի օրի օին գլոին ֆիլի կիլի բոնբուր բիֆուր դվալին բալին տորին նրանք Մդության մեջ անտեսանելի նույնն էին անում դեռ Բիլբոնը ավելացնելով բայց աստիճանաբար թզուկների զայները մարեցին errացան հետո ինչպես հոբիտին թված օկնություն հայցող վայնասունի վերածվեցին ապա ամենից ծսկվեց եւ Բիլբոն մնակ մնաց լիակատար լռության ու մդության մեջ սանարակյանքի ամենածանր պահերից մեկն էր Բիլբոն բավական արագ որոշեց, որ ոչինչ վառ աշխատ ոչինչ անել պետք չէ։ Անիմաստ է մտության մեջ խարխապել եւ ուժասպար լինել։ Աինել նախաճաշի ոչ մի հույս չունենալով, որเปզի ուժերը վերականգնի։ Բիլբոն նստեց մեջքով հենված ծառին եւ արդեն 29-ներոր անգամ հիշեց իր հերաւոր բույնը՝ լեփլեցուն մռամները։ Նախորաս սուզվեց խոզապուխտի ծվերի ぼヴァց հացի մասին իր երազանքների մեջ երփանկար զգաց ինչ որ մեկի հպումը նրա зерքին ինչ որ ամուր մածուցիկ պարան սեղմավեց իսկ երբ նա փորձեց վեր կենալ ու տեղն ընկավ, էին, ու տեղնն կավ քանի որ նրա ոթքերը խճճճված էին ելի նույն դարշանքով եւ հանկարծ նրա תיկունքից մի հաղթամ դամսարտ հայտնվեց սա էր որինչ ինքնը ննջում էր իրեն փաթաթել էր սարդոստայնով Բիլբոն տեսնում էր նրա աչքերը։ Զգում թե ինչպես են հպվում իրեն փրչոտ թաթերը։ Սարդը շատoverline խղճորեն աշխատում էր։ Բիլբոին փաթաթում էր զզվելի թելերով։ Լավ էր որ Բիլբոն ժամանակին ցափվեց։ Մեկ ռոպե եւս եւ նա արդեն շարժվել չէր կարողանա։ Եվ այն ժամանակ Սարդը թույն կներարկեր։ Ինչպես սովորական սարդերը անում են ճাঁջերը։ Բիլբոն բրունցկներով սկսեց քաջաբար կռվել նողկալի Արարատի հետ։ Ու Հանկարս Դաշույնը միտն ընկավ։ Հենց որ նա դուրս քաշեց Դաշույնը, Սարդը իթթրավ։ Իսկ Բիլբոն այդ ժամանակ կտրատեց իրեն փาทաթվաստելը։ Այժմ հարցակվելու հերթա իրեններ եւ գրոհեց Սարդի վրա։ Եթե Սարդն իմանար թե իրեն ինչ է սպառնում, ապա իսկույն կծөлկեր։ Բայց նա հաստատ այդտիսի խայթով, որ ցի սովոր չէր։ Եվ Բիլբոն հասցրեց դաշույնով հարվածել նրա գլխին։ Սարդը թրճկոտեց, բար եկավ։ Թաթերը ահաւոր ցնցեց։ Այդ ժամանակ Բիլբոն երկրորդ հարվածով նրան տապալեց գետնին։ Բայց ինքնն էլ տեղնու տեղնենք կավ։ Եվ երկար ժամանակ դիտակցությունը կորցրեց։ Երբ նա ուշքի եկավ, շուրջը սովորական ցերեկային աղոտ կիսամութ էր։ Սարդը անկածեր կողքին։ Դաշույնի بەرանը ծևխալերով էր պատված։ Սպանել հսկայական սարդին մթության մեջ՝ միայնակ, առանց կախարդի, առանց թզուկների կամ որևէ մեկի օգնության, դա պետք է ասեմ, միստր Բեգինսի կյանքում չլսված իրադարծություն էր։ Նա իրեն բոլորովին ուրիշ էր զգում՝ առավել քաչ ու անողոք։ Նա դաշույնի հօտերին կսելով մաքրեց եւ դրեց պատյանը։ Այսուհետև ես քեզ խայթեմ անվանել ասած նա դաշուինի հետո գնաց էտազոտության անտարում ամդորն էր թակավորու ամենից առաջ հարկ էր բարեկամներին փնտրել նրանք հերոգնալ չէին կարող եթե իհարկե նրանց գերի չէին վերցրել 엘ֆերը կամ ավելի važ ثار որևէ մեկը 빌բոն հասկանում էր որ գորալն այնտեղ վտանգից զերծ չէ դրա համար էլ երկար կանգնել էր տեղում ու մտածում էր թե ո՞ր կողմում է արահետը Ու որ կողմ շարժվել թզուկերին փտրելու համար։ Ինչու մենք չլսեցինք Բեอร์նի ու Հենդալֆի խորհուրդները։ Իրեն կոտորում էր նա։ Իսկ հիմա ամեն ինչ խճճեցինք։ Մենք։ Լավ է եթե մենք լինենք։ Թե չէ մնա քշած սապելիե։ Վերջապես նա հիշեց, թե 기շերը որտեղից էին գալիս օкнаցյան կանչող ճիճերը։ Բարեբախտաբար Իսկ դան նրա հետ գալի ծնվածորից։ Մի քիչ ավելի, մի քիչ ապակաս, բայց ճիշտ որոշ է ստեղը։ Եվ իսկույն էլ սկսեց զգուշությամբ շարժվել այդ ուղությամբ։ Ինչպես արդեն շատ անգամ ասել եմ, հոբիտները գիտեն անտառում քայլել, ինչպես ոչխվոք։ Բացի դրանից Բիլբոն դերելեր մտանին։ Նա զգուշորեն գախտագողի գնաց այնքան ժամանակ, ինչև արխեվում մի ծև գունդ նշмарեց։ Շատ թանձեր ծև Նույնիսկ Սեվանտարի համար։ ասես մուտ գիշեր վամի կտոր լիներ, որ մոռացել էր օրաբացվելու հետ ծրվել։ Մոտիկ գնալով նա հասկացավ, որ դա Սարդոստայն է։ Մի քանի շերտ իրար վրա փաթաթված։ Եվ այստեղ իր վերևում Սարտեր տեսավ։ Հսկայական, ահա вор, սարսափելի։ Իրենց համար նստած էին ճյուղերին։ Բիլբոնդողաց։ Մատանին մատանի բայց անքարծ ու իր հոտն առնեն цаրի ετεվում կանգնած որ ու ժամանակ դիտում էր նրանց անտարի լռության ու անդորի մեջ եւ հանկարծ հասկացավ որ զազրելի արարածները խոսում են իրar հետ նրանց զայները բարակ ճռրոցի ուսուլոցի էին նմանվում բայց բիլբոն տարբեր է զբառերը նրանք թզուկների մասին էին խոսում թեժեր գրիվը բայց թե արժեր ասաց մեկը Ամա թե պինդ է դրանց գաշին։ Փոխարենը ներսից հաստատյութ էղ կլինեն։ Այո, այո։ Մի քիչ գահված կմնան, ավելիկը համովանան։ Հաստատեց միուսը։ Չափից ավելի չփահենք նրանց։ Զայն տվեց երրորդը։ Որ չչորանան, թե չինչոր նիհար միհարեն։ Երևի ված են սնվել վերջին ժամանակները։

որից կող քողքի կախված էին մի դյուժին մեծ-մեծ փաթեթներ։ Նորմիային Բիլբոն նրանց նկատեց ծառիստ վերու եւ սարսափեց։ Փաթեթներից դուրս էին ցածված մեկից թզուկի ոդկ, մեկից քիթ, մյուսից մորուքի ծայրը, մեկ ուրիշից կնկուղը։ Սարդը ուղվեց դեպի ամենամեծ փաթեթը։ Երեւի թխրջ բոնբուրն է։ Մտածեց Բիլբոն, Սարդը ուժեղ կսմթեց բոմբուլի քթիցայրը։ Անտարակույս բոմբուրը կենթանի էր։ Մի խոլ վայնասուն լսվեց եւ դուրս ցածված ոդկը դիպուկ քացի տվեց սարդին։ Այնպես մի ձայն լսվեց, ասես խփեցին փուկսը բաց թողնող ֆուտբոլի գնդակի։ Կատաղած սարդը ճյուղից ցած ընկավ, բայց ժամանակին կարչեց Նախացաշը ողջառողջ է եւ քացիքացի անում Հիմա կդաթարացնի Չարութիան փշացրեց սարդը եւ սողացբերև Բիլբոն հասկացավ, որ գործելու ժամանակն է ինչպես սարդերը հասնել չէր կարող գրակելու համար ոչինչ չուներ իետնայելով մի փոսորակ տեսավ ըստ երևույթին ճորացած արվի հուներ որտեղ շատ քարկար Բիլբոն քարնետելու վարպետեր Երկար չմտածելով նա վերցրեց զվի նման ողորկ մի քար, որ շատ հարմար տեղavorվեց ափի մեջ։ Տղա ժամանակ 빌բոն շատ էր վարժություններ արել՝ տարբեր առարկաների վրա քարեր շփրտելով։ Այնտես որ ճագարները, սկյուրներն ու թերճյումները դեռ նրա կրանալը տեսնելուն պես խելակորույս փախչում ու թրչում էին զանազան կողմեր։ Մեծանալով նա շատ ժամանակ էր տրամադրում օղեր ու տեղեր netելու՝ զողիկին կրակելու։ Գեղելի գնդակ խաղալու եւ նետելու ու շփորտելու բնույթի ուրիշ խաղերին։ Աрհասարակ Բիլբոն շատ բան գիտեր։ Բացի նրանից, որ ծխի օղակներ էր բացողնում, անելուկներ էր լուծում եւ եփու թափանու։ Օղակի ես առաջ ժամանակ չունեի այդ բոլորի մասին իմանալու։ Հիմա էլ ժամանակ չունեմ։ Մինչնակարեր էր ընտրում Սարդահասա Բոնբուրին եւ մի ոպե հետո նրա երկը երկ երկ երկվելու էր։ եր. Այստեղ Բիլբոն kharan etets։ Տարախ։ Կարակը բավ Սարդի գաղաթի եւ նա անզգա ճանկերը չռած թրամփացկետնի։ Երկրորդ քարը սուլոցով պատրեց մեծ սարդոստայն եւ տեղնուտեղը սپانեց կենտրոնում նստած սարդի։ Խոճապն անկավ սարդերի գաղութը եւ միar ժամանակ կարող եմ ձեզ հավատացնել նրանք թզուկների մասին մտածել անկամ մռացա։ Բիլբոյն տեսնել չեն կարող, բայց հասկացան թե որ կողմից են քարերը թռչում։ Գայծակի արագությամբ նրանք սալացան ճյուղերի վրայով, բոլոր ուղությունով ոստայն դետելով։ Տարածությունը լցվեց մահաբեր ճոճանակներով, բայց Բիլբոն արդեն ուրիշտեղ բազեց։ Նասարդերին գժվեցնելու, գրգռելու, ինչպես հարկն է բարկացնելու ցանկություն ունեցավ։ Երբ այնտեղ ուր մինչ այդ կանգնած էր նա, մոտ 50 սարդ հավաքվեց։ Բիլբոն սկսեց նրանց վրա քարեր շփրտել։ Իսկ հետո цаրերի արանքում ապարելով երկեց որպեսի գрави սարդերի ինչպես նաև թզուկների ուշադրություն։ Գեր սարդը ճուղից կախվել է ներքև։ Եվ ինքն չի տեսնում օրը ցերեկով։ Հեյ, դե, հիմար ցերուկ, լսում ես դու ինձ։ Թող ոստայնակո, եկիմ յետևից։ Երևի անկան նլ հաջողակ երկչեր զայրացնելու համար։ Բայց մի մոռացեք, որ ինքն ներհանալ։ Անպատրաստից։ Ամենա անպատեհ պահին։ Երկնի գործը տեսավ։ Մինչ 빌บոն երկում էր, քարերն է դում եւ ոդքերով դոփում, տարածի օրեն բոլորը նետվեցին դեպինա։ Գոմանքթ рам ներքև ու վազեցին գետնի վրայով։ Մյուսները սուրում էին ճուղերով եւ թափառնելով թարջում ծarrի ծarr։ Երորդները նորթելեր էին գցում մթին տարածության մեջ։ Սարդերը առավել ճարպիկ դուրսեկ անքան սпасում էր 빌โบ։ Նրանք ախրշատ էին իչար ասել։ Առաջինը քարերը նրանց դուր չեկան։ Երկրորդ Սարդերը տանել չեն կարողանու երբ նրանց գերսարդ են անվանում։ Դա իսկ արդեն ծեր հիմարը, ումը լասես դուր չի գա։ Բիլբոն netเวс նորտեղ, բայց սարդերը ծրվել էին ամբողջ բացատով մեկ։ Եվ արագ արագ սկսեցին ոչտ այն հուսել ճարաբների միջև։ Ըստ երևույթին նրանց մտահղացումը այսպիսին էր։ Շատ շուտով հոբիտը անխուսափելիորեն կհայտնվի ցուղակում և նրա ճանապարը փակված կլինի։ Բայց բոլոր կողմերից իրեն հետապնդող միջատներով շրջապատված Բիլբոն իր մեջ ուժ գտավ եւս մի երկծկելու։ Ցાંց են հյուսում ինձ համար եւ իմ շուրջը տարածում։ Սակայն զուր է ամենից, ինձ չեն տեսնի այդ ցાંցս։ Ահա եւ ես։ Դե փորձեք փոկվել Խարդաղ Ձերթելից։ Հիմար, ծերուկ սարդուկներ, դեվազեք իմ յետևից։ Այստեղ նա շորջվեց եւ տեսավ որ երկու բարձր ծառերի մեջ գտնվող վերջին ազատ տարածությունը եւս բարուրված է Սարդոստայնի թելերով։ Բայց բարեբախտաբար ոչ թե իսկական խիծցանցով, այլ առանձին հաստելերով՝ թուտ կոտ այսույն կողմ ծկված։ Բիլբոն Հանես Դաշույնը կտրատես դրանք եւ երկելով փախավ։ Սարդերը Դաշույնը նկատեցին եւ չնայած ազիվ թե հասկացած լինեին դրա ինչ լինելը, ամբողջ բազմությամբ ընկան հոբիտի ետևից գետնի երեսով եւ ճյուղերի վրայով մազոթ թաթերը երևում անհետանում էին ծնոտները շխշշկում էին աչքներ նাকնակապիչներից դուրս էին թրճում սարդերը կատաղությունի չնչա հեղձ էին լինում բիլբոն վազեց անտարի խորքը հետո անաղմուկ թակուն թեքվեց մի կողմ իսկ սարդերը շարունակեցին նույն ուղությամ առաջ շուղալ բիլբոյի ժամանակը շատ ցուղ էր շուտով հուսախապված սարդերը նրան կցնելով webdriver-ն այն թզուկների մոտ։ Մինչ այդ նա պետք է հասցնի փրկել իր բարեկամներին։ Ամենադժվարը այն երկար ճյուղի վրա բարձրանալն էր, որից գահավ ճոճվում էին փաթեթները։ Կասկածում եմ, թե նա կարողանա ար այդ բանն անել։ Եթե ճյուղից գահավ չլիներ, սարդերից մեկի անզգուշորեն թողած կապչուն ոստայնաթելը։ Բիլբոն зерկերի 마շկը բլոկելով այդ թելով վեր մացեց։ Եվ քիթքը դեմ առավ գերիներին հսկող մի ծեր չաղ զզվելի սարդի Սրազ բաղմունքն այն էր որ ժամանակ առ ժամանակ կսմթում էր նրանց որ իմանա թե որն է որ ավելի հյութեղ եւ հենց այն է մտածում էր ոչ միայների վերադարձը համտես անի երբ անկարծ միստեր բեգինսը առանց երկար բարակ մտածելու դաշույնը խրեց նրա փորը եւ սարդը ցած թրំփած ծառից հաջորդ խնդիրներ ազատել մտակաթազուկների բայց ինչպես կտրելթելը թե� որից կախված է նա։ Խեղճն այդ մեծ բարսրությունից ներքև կընկնի։ Բիլբոն սողաց մինչև առաջին փաթեթը։ Ճույղը շարժելով, որից թզուկները ցնցվում եւ ճոճվում էին։ Ֆիլինը կամքիլին՝ մտածեց Բիլբոն, երկնագույն կընկուղի զայրա տեսնելով։ Ավելի շուտ Ֆիլինը որոշեց նա զննելով փաթեթից ծծված երկար սուրքիթը։ Կրանալով Բիլբոն հաջողությամբ կտրատեց բոլոր ամուր կփչունթելերը, որ պարուրել էին ֆիլին, եւ վերջինս քացիքացի անելով հայտնվեց Բիլբոյի արջև։ Ենթադրում եմ, որ Բիլբոն չկարողանալով իրեն զսպել, ծիծաղեց, տեսնելով թե ինչպես է ֆիլին թափահարում անդարմացած ոդքերը ու ձեռքերը, եւ պարում թեվատակերի ծկապաստելերի վրա։ Ճիշտ-ճիշտ բարո խաղալիքի նման։ Վերջապես ֆիլին Բիլբոյի օկնության բարձրացավ ճուղի և իրեն լավ դրսևորեց։ Օկնեց հոբիտին, մնացած թզուկներին ազատելու։ Չնայած որ շատ վատ էր զգում։ Նրա սիրտը խառնում էր սարդի թույնից, եւ այնបានից, որ կես օր ու կես ղիշեր կախված պատտվել էր իր առանցքի շորջը, եւ շնչել միայն քթով։ Նրան այդպես էլ միանգամից չհաջողվեց կբջուն ոստայնաթելերը մաքրել ունքերի եւ արտեվանունքների վրայից։ Իսկ մորուքը առավել եւս չեր մաքրվում։ Էտո ստիպված եղավ տեղ-տեղ կտրել Եվ այսպես նրանք սկսեցին հերթով ճուղիབрақ հaşել թզուկներին եւ ազատել բոժոշից։ Բոլորը նույնքան vat էին զգում, որքան ֆիլին։ Իսկուն քիթն ավելի կարճ էր կամ ով թույնի ավելի մեծ բաժին էր ստացել, առավել եւս vat։ Այս եղանակով նրանք ազատեցին Կիլիին, Բիֆուրին, Բոֆուլին, Դորին եւ Նորին։ Խեղճմոնհուրը այնքան տանջհար էր, նրան որպէս ամենագիրուկի բոլորից շատ էին կսմտել որ ճյուղից գլորվեց թրամփաց գետնի դերեմների կույտի վրա եւ մնաց անշարժ պարկած բայց 5 տազուկ դեռ ճոճվում էին ճյուղից այրի երբ սարդերը ել ավելի կտաղած սկսեցին վերադառնալ 빌բոն իսկուն յետ վազ ճյուղի վրայով եւ սկսեց դաշույնով յետ մղել վերբարձրացող սարդերի բայց ֆիլիին ազատելis նամատանին հանել էր ու մոռացել էր դնել մատին այնտես որ սարդերն այժմ նրան տեսան Եվ ធուկ շախտալով սուլեցին։ Մենք քես տեսնում ենք օցի ձակ, մենք լարյունայպես կծածենք, որ միայն ոսկորները ቱկա շիթ կմնա ուխ, նախ հայտունի։ Թողլինի, միև նույնը մենք դրան մեր ճանկը կգծենք, գլխի վայր կգախենք մեկ երկու օր։ Այդ միջոցին ազատված աշխատում էին։ Դանակներով կտրում էին մնացած գերիների կապերը։ Մի քիչ էլ եւ բոլորն ազատ կլինեին։ Իսկ հետո Սարտերը նրանց բավական հեշտ որսացին, բայց դա դիշերներ մտության մեջ հանքարծակիի ելով։ Իսկ այս անգամ մահացու կռվի հոտ էր գալիս։ Ցած, ցածիչեք գොරած 빌բոն թզուկներին։ Այդտեղ մի նստեք։ Հիմա ձեզ ցանցի մեջ կառնեն։ Սարդերը հոց խմբերով մակալցում էին հարևան ծառերը, եւ սողում թզուկների գլխավերեվիճ ուղերը։ Տազուկները վարկենապես թռան կամ անկանցած։ Բոլոր 11-ն են՝ մի կույտով։ Նրանք հազիվ էին ոթքի վրա կանգնում, այնքան որ թույլ էին։ Այժם բոլորը հայտնվեցին գետնին։ Հաստլիկ բոմբուրն էլ հետները հաշված, որին կողքերից սպահում էին նրա զարմիկները՝ բիֆուրն ու բոֆուրը։ Միլբոնտարշկոտում էր նրան ճորջը՝ իր խայթը թափահարելով։ Իսկ հարյուրավոր մոլեգնած սարդեր աչքերը չռրել էին նրանց վրա բոլոր կողմերից կողքերից վերևից ներքևից դրուցուննան հուսալի երթու եւ այստեղ մարտը սկսվեց թզուկներից մի քանիսի մոտ դանակներ կային մյուսների մոտ փայտեր շուրջը լիքը քարեր ཐապված իսկ բիլբոյի ձերքին 엘ֆյան դաշույններ նրանք մեկը մյուսի յետևից յետ մղեցին սարդերի գրողները եւ շատերին ջարդեցին Բայց այդպես երկար շարունակվել չէր կարող։ Բիլբոմ բոլորովին հալից ընկել էր։ Թզուկներից միայն 4-ն էին ոթքի վրա ամուր կանգնած։ Սարդերն են խուսափելիորեն հաղթելու էին բոլորին, ինչպես ուժասպառ եղած ճանճերի։ Բիլբոին, որ գլուխ էր ջարդում շարունակ, թե ինչ պետք է լինի հետո, մնում էր միայն թզուկներին հայտնել իր մատանու գախտնիկը։ Ցավալի էր, բայց ուրիշ ելք չկար։ Հիմա ես կանհետանամ։ Ասաց նա. «Կաշխատեմ սարդերին իմ կողմը քաշել, իսկ դուք բոլոր այդ մiasին եղեք եւ ճեղքեք դուրս եկեք հակառակ ուղությամբ»։ Զախ, մտតավորապես այնտեղ, ուր մենք տեսանք 엘ֆերի խարույկները։ Բիլբոն մեծ ժխարությամբ սամծրեց նրանց գլուխը, քանի որ նրանք օթում կախվելուց, գորգորալուց, քարեր նետելուց ու փայտեր ճոճելուց մթացել էին։ Դանդաղել չէր կարելի։ Սարտերը նրանց ավելի ու ավելի խիտ էին շրջապատում։ Բիլբոն դրեց մատանին եւ ի մեծ զարմանք թզուկների վարկենապես անհետացավ։ Նույն պահին цаրերի միջից լսվեց՝ «Գերսարտ, ծեր հիմար»։ Դասարդերի մեջ խառնաշփոթություն առաջացրեց։ Նրանք կանգ առան։ Մի քանիսը վազեցին ձայնի կողմը։ «Ծեր հիմար խոսքը» նրանց բոլորովին հանեց համբերությունից։ Նրանք ուղակի գլուխները կորցրին։ Բալինա մյուսներից շուտ գլխի ինկնելով թե որն է Բիլโบի պլանը թզուկներին գրոհի տարավ թզուկները հավաքվեցին հոցխմբով եւ քարերի տարապ տեղալով սարդերին յետ մղեցին ու ճեղքեցին նրանց պատնեշը հակառակ կողմում երկն ու ճիճերը հանկարծ դաթարեցին աղոթելով որเปզի Բիլโบին սարդերը չբռնեն թզուկները շարժվեցին առաջ չափազանց դանդաղ նրանք ուժասպառային եղել Եվ արդեն հազիվ-հազե ինքաշկանիս։ Իսկ սարդերը կընկակող հետեւում էին։ Թզուկները ստիպված էին մի գլուխշուր գալ եւ վանել թշնամու։ Շատ սարդեր ճյուղերի վրայով վազում էին նրանց գլխավերևում՝ երկար, կպչուն թելեր ցած գցելով։ Դերությունը գնալով ծանրանում էր։ Երբ անկարծ հայտնվեց Բիլբուն եւ անսպասելի կողքից հարցակվեց սարդերի վրա։ Բազեկ առաջ։ Գորացնա։ Ես կպահեմ, նրանց կփահեմ։ Եվ փահես նրանց։ Նայետ ու առաջ էր նետվում, կտրատելով թելերը, կտոր-կտոր անելով ճանկերը, ցակցկելով նրանց ղերմարմինները։ Սարդերը կատաղությունից փկվում էին, փշացնում էին ու թքում։ Սարսափելի անեսքներ էին տեղում, բայց խայթը այնpisի ահ էր նշնչում, որ նրանք մոտենալ չէին համարձակ ոչ մի անեսք չոկնեց։ Որսը դանդաղ բայց հաստատապես зерքերից դուրս էր գալիս Սարսափելի մարտը երկար տևեց երևի մի քանի ժամ Վերջապես երբ Բիլբոնz գծաց որ այլևս չի կարող ոչ зерքերը բարձրացնել ոչ էլ գոնե մի հարված հասցնել Եվ այդ ժամանակ թզուկները նկատեցին, որ գտնվում են բացատի եզրին, որտեղ առաջ 엘ֆերի խարույկներն էին վառվում։ Նրանք մտածեցին, որ այստեղ բարիկա խարտան կհետակնված, եւ դասարդերի սրտով չէ։ Այստեղ ջամփորտները կարող էին հังցանալ եւ լիաթոք շնչել։ Նրանք այդպես էլ արեցին, բայց հังցանալուց հետո Բիլբոին նեղեցին հարցերով։ Ամենակարևորը, նա ինչպես կարողացավ անհետանալ։ Մատանու պատմությունը նրանց այնպես էր հետ ակրկրել, որ աշխարում ամեն ինչ մոռացել էին։ Բալինը պահանջեց նորից պատմել գոլումի դեպքը, հանելուկները եւ առհասարակ ամեն ինչ հենց սկզբից։ Բայց այնպես, որ մատանին իր པդշաթ շտեղը գրավի։ Շուտով լույսը սկսեց աղոտանալ, եւ այդ ժամանակ այլ հարցեր տեղացին։ Որտեղ են իրենք։ Որտեղ է արահետը որտեղից ուտելիկ ճարել։ Հետո ի՞նչ են անելու։ Այս բոլոր հարցերը այժմ նրանք Բիլโบին էին տալիս։ Եվ բացահայտորեն նրանից պատասխան սպասում։ Ինչպես տեսնում եք, նրանք խիստ փոխել էին իրենց կարծիքը Mr. Baggins-ի մասին։ Եվ ինչպես կանխագուշակում էր Հենդալֆը, հարգանքով էին լցված նրա հանդեպ։ Այժմ նրանք չէին փնփնթում Բիլโบի վրա։ Այս սպասում էին, որ նա որևէ ցնցող պլան առաջարկի։ Նրանք շատ լավ էին հասկանում, որ եթե Հոբիթը չլիներ, իրենք այժմ կենթանի չէին լինի։ Դրա համար էլ նորից ու նորից ճնորակալություն հայտնեցին նրան։ Մեկը նույնիսկ խոնարհվեց նրա առաջ, բայց ցուլությունից չկարողացա ոգքերի վրա մնալ ու բերան քսի վայր ընկավ գետին։ Մատանու պատմությունը բոլորովին չգծեց Բիլโบին նրանց աչքո։ Նրանք հասկացան, որ բացի հաջողությունից ու մատանուց նա խելք ու հնարամտությունն էլ ունի առանց որոնց ոչինչ չի ստացվի նրանք այնքան գովաբանեցին Բիլբոին որ նա իսկապես էլ իրեն խիզախ արկած woronogz կաց իսկ եթե ուտելու մի բան էլ գտնվեր նա ավելի խիզախ կլիներ բայց ուտելու ոչինչ չկար Բիլբոն մտածում էր ու մտածում թե ինչպես գտնի գործը արահետը սակայն նրա հոգնած գլուխ աշխատելու հրաժարվում էր Բայք, նա ուղակի նստել ու անքթիտ նայում էր ծառերի

դուք դեռ նա դիմաց հատ կոճակները կործրել ղդու ծեր սատանը այստեղ բալինն էլ քնեց եւ երկար ժամանակ շուրջը լռություն տիրեց հանկարծ դվալենը բացեց աչքերը ու շուրջը նայեց իսկ ուետորինը հարցրեց նա այ քես փորցանք նրան իսկապես 13 նա 12 թզուկը եւ հոբիտը Ու ռեկոր էլ Տորինը։ Ինչ բախտ է բաժին ընկել նրան։ Գախարդել են նրան, թե կերել են անտարի հրեշները։ Սարսափից դողալով, թե զուկներն ու 빌բոն բարքել էին, ինչեւ որ քնեցին անհանգիստ քնով։ Նրան ստանջում էր մղձավանջը։ Երեքօն գիշերի պես փոխվեց։ Մենք էլ որոշ ժամանակ ննաս թողնենք այստեղ, քանի դեռ քնած են, հոգնած տանջված։ Նույնիսկ առանց պահակներ արկելու Տորինի ճակատագիրը մի քիչ ուրիշ էր Նա առաջ գնաց դեպի խարույկը եւ հարփաጺ նման անկավ Մոլորված թզուկների ճիչերը, վայնասունը, երբ նրանց բռնեցին ու կապկպեցին սարդերը, հաջորդ տորբամարտի զայները տորինին չէին հասել։ Նա ոչինչ չեր լսել։ Հետո նրան վերցրին 엘ֆերը, կապկպեցին ու տարան իդենց հետ։ Այյո, հասկանալի է։ Քեֆանողները անտարային 엘ֆերն էին։ Նրանք չար էակներ չէին, բայց անվստահությամբ էին վերաբերվում օտարներին՝ միշտ ծայրահեղ զգուշություն պահպանելով։ Նրանք այնքան իմաստուն չէին, որքան բարձրագույն 엘ֆերը, բայց նույնպես գիտեին հмտորեն կախարդել եւ ավելի քան խարդախ էին։ Աخر դրանց մեծ մասը այդ թվում լեռներում ու բլուրներում գտնվող նրանց ազգականները Սերում էին քախարդական ཐակavorություն ճայցելած հնագույն տոհմերից։ Իսկ այ արեգակնային 엘ֆերը, ծովային 엘ֆերը եւ ստորգետնյա 엘ֆերը տարիներ շարունակ ապրում ու դասյարակվում էին այդ ཐակavorությունով, դառնալով ավելի ու ավելի գեղեցիկ, իմաստուն եւ ուսյալ։ Ու հետո մեծ աշխարհ վերադառնալով իրենց քախարդական արվեստնի սпас էին տնում ամեն տեսակ գեղեցիկ ու զարմանալի բաներ արարելու համար։ Անտարայինները երբեմն հայտնվում էին մթնշաղին։ Երբ արևը մայր էր մտնում եւ դուրս էր գալիս լուսինը։ Բայց ավելի շատ գերադասում էին 기շերն ու աստղերը։ Նրանք թափառում էին անտառներով, որովհետեւ մեր ժամանակներում բոլորովին չեն մնացել։ Նրանք մնակվում էին անտարի եզրին, որտեղից էջտեր գնալ դաշտերը վորսի։ Ձիով վարգել կամ ուղագի վազվզել ազատ տարածության մեջ։ Լուսնի կամ աստղերի լույսի տակ Մարտկանց գալուց հետո նրանք ավելի շատ սիրեցին մթնշաղն ու խավարը։ Բայց այնուամենայնիվ նրանք մնում էին 엘ֆեր։ էլվեր, Իսկ 엘ֆերը՝ բարի ժողովուրդ են։ Սևանտարի արևելյան սահմանի մոտ, մեծ քարայրում, ապրում էր անտարային 엘ֆերի հզոր արքան։ Վիտխալի քարեդրների արչեով մի գետ էր հոսում, որ գալիս էր անտարապատ բլուրներից եւ ཐապվում էր լեռների ստորոտում գտնվող ջահիչները։ Գետնի տակ գտնվող այդ մեծ քարայրը բաղկացած էր բազմաթանակ սրահներից ու մուտքերից որոնցից ճյուղավորվում էին բազմաթիվ մանր քարայրներ։ Եվ քարայրը, եւ, և միջանցքները անհամեմատ լուսավոր եւ ուրախ էին գոբլինների քարայրներից։ Բոլորովին ելոչ նրանցպես խոր եւ ոչ էլ այդքան վտանգավոր։ Արքայի հպատակները, որ ճիշտն ասենք, ապրում ու ворս էին անում մեծ massambats օթում, անտարո ապրում էին նրան գետնին ու ծառերի վրա բոլոր ծառերից ավելի սիրում էին հաճարենին դու մի ասա այդ քարայը թագավորական պալատներ գանձարանը եւ ամրոցը տաշնամիների հարցակման դեպքում այդտեղ էին գտնվում նաեւ երիներին պահելու զնդանները հենց այդտեղ էլ քաշ տվեցին տորինին որի հետ այնքան էլ խաղակավարի չվարվեցին որովհետեւ թզուկներին այստեղ չէին սիրում անում նույնիսկ պատահել է որ 엘ֆերը կրիմբներ են մղել թզուկների դը որոնց մեղադրում էին իրենց غانձերը գողանալու համար արթարությունը պահանջում է ասել որ թզուկները դա ալկերպ էին բացատրում նրանք իբր թե վերցրել են այն ինչ իրենց է պատկանելis եղել 엘ֆերի արքան ինչ որ ժամանակ թանկագին զարդեր է պատվիրել նրանց դրա համար 엘 voski ու արծաթ է տվել իսկ հետո հրաժարվել է աշխատանքի դիմաց վճարել Եվ այդ ժամանակ թզուկները wartsը չստանալով զարթերը պահել են չեն տվել։ 엘ֆերի հզոր արքան իսկապես էլ այդպիսի թուլություն ուներ։ Միքի ջլատեր։ Նրա գանզարանը ոսկուց արծաթից ուアダմանտից տրակվում էր։ Բայց նա 엘ի ու 엘իեր ուզում, որเปզի հարստությամբ հավասարվի նախքին 엘ֆ տիրակալների։ Նրա ճյուղավոր թանկհանությամբ չեր զբաղվում։ Մետաղ ու թանկարժեք քարեր չեր մշակում։ Առևտուր չեր անում ողջ չեր մշակում ամեն մի թզուկ գիտեր այդ բանը բայց տորինն ու իր նախնիները ոչ մի կապ չունեին 엘ֆերի ու թզուկների միջև եղած այդ հին վեճի հետ դրա համար 엘 երբ նրանից անեցին կախարդանք եւ նա արտնացավ խիստ մրթով վես նրանց վերաբերմունքից ու որոշեց որ իրենից ոչ մի խոսք չեն քաշի vosku եւ թանկարժեք քարերի մասին արքան տորինի վրա հառեց դաշան հայացքը Ես սկսեց նրան հարցակննել։ Բայց ստորինը բոլոր հարցերին միայն մի բան էր պատասխանում։ Ինքը սովից մեռնում է։ Ինչու դու եւ քո ուղեկիցները խնջույքի ժամանակ 3 անգամ հարցակվեցի քիմ ժողովրդի վրա։ Մենք չէինք հարցակվում։ Պատասխանեց ստորինը։ Մենք ուզում էինք ուտելիք խնդրել, քանի որ սովից մեռնում էինք։ Որտեղ են հիմա քոն գերները։ Ինչ անանում։ Չգիտեմ։ Երևի սովից մեռնում են անտարը։ Ինչ էի կանում անտարը։ Սնունդ ու ջուր էինք փնտրում, քանի որ սովից մեռնում էինք։ Իսկ ինչ էի կործրել անտարը։ Վերջում զայրանալով հարցրեց արքան։ Բայց տորինը շրթունքները սեղմեց ու չուզեց պատասխանել։ Շատ լավ։ Ասաց թակավորը։ Տարեկ եւ գցեք զնդան, ինչեւ ճիշտը կասի։ Թող նստի թեկուս 100 տարի։ 엘ֆերը տորինին կապ կպեցին կաշե փոկերով եւ փակեցին ամենահերրավոր փայտե ամուր դռնով զնդաններից մեկում։ Նրան առատ առատ ուտելիք ու խմելիք տվեցին։ Ճիշտ է, ոչ շատ ընտիր։ Բայց ախրանտ առային 엘ֆերը գոբլիններ չէ, եւ նույնիսկ վոխերի թշնամիների հետ նրանք միանգամայն տանել են վերաբերվող։ Միայն հսկա սարդերի նկատմամբ են անողոք։ Խեղճտորինը բարկել էր արխայական զնտանու։ Հացնումիս ուտելով եւ ջուրը խմելով նա ակամա շնորակալական զգացում էր ապրում։ Էտո հիշեց իր անբախտ ընկերներին։ Նա ստիպված ճեղավ երկալ գլուխ ճարտելու, թե ինքն ոչ փորձանկի մեջ է ընկել։ Շատ շուտով ամեն ինչ իմացավ։ Բայց այդ մասին կպատմենք հաջորդ գլխում, ուր խոսքը գնա նոր արկածի մասին որտեղ հոբիտը նորից ցույց տվեց թե ինքը ինչի է ընդունակ